Ողջույն արգելի հետևորդներ, այսօր տարբերվող շատ հետաքրքիր հավիկասկամսով աղցան ենք պատրաստելու։ Ասեմ, որ այսօր աղցանը նաև շատ հագեցնող աղցան է, քանի որ մենք կիրառելու ենք եփված բրինձ, բրինձի մասին ես կխոսեմ մի փոքր ավելի ուշ, մեզ անհրաժեշտ է նաև իհարկե եփված հավիկասկամիս, մեզ անհրաժեշտ է մարինացված վարունգ, ազարի տերևներ այս տեսակի, լոլիկ 2 հատ փոքր թարմ սխտոր, 1-2 ատամիկ, ցանկացած տիպի կանաչ եղեն, մայոնեզ անհրաժեշտ կամ թթվասեր, ինչպես նաև սեր և կարմիր պղպեղ, իհարկե համեմի առասած սեր, խմելի սունելի և աղ։ Այսպես մարացնում ենք հիմա բոլոր բաղադրիչները, սկսում ենք լոլիկից, ասեմ, որ լոլիկից հեռացնելու ենք միջի այս ջրալի զանգվածը, այսպես գդալի միջոցով զգուշորեն հեռացնում ենք, այն մեզ անհրաժեշտ չէ, քանի որ այն առաջացնելու է աղցանի մեջ ավելորդ հեղուկ, որը մեզ ընդհանրապես կրկնում եմ նույնպես անհրաժեշտ չէ, հեռացնում ենք պտղակոթը և դնում ենք մի կողմի վրա, նույն գործողությունը կատարում ենք մնացած լոլիկի հետ։ Այս միջուկը կարող ենք վայելել առանձին կամ ինչ-որ բան պատրաստել, ձվաձեղ, օրինակ կրկին հեռացնում ենք պտղակոթը, այսպես, և բաժանում ենք մի քանի մասի լոլիկը, 2-3, որից հետո կտրատում ենք այսպես ձողիկաձև։ Կտրատելուց հետո լցնում ենք պատրաստվող ափսեի մեջ արդեն, հավիկրծքամիսը կառանձնացնենք ոսկորից և թեթևակի այսպես թելակերպ, հիմա այս կցուցադրեմ ոնց է դարվելու, կմասնատենք ձեռքերով և կավելացնենք լոլիկին, այսպես վերցնում ենք և պարզապես բաժանում ենք այսպիսի միջին կտորների, մեկ հավիկրծքամիսը մոտ 400 գրամը լիովին բավական է այս աղցանի համար, արգելի ընկերներ, ժամանակն է խոսելու հազարի տերևների մասին, մենք մի քանիսը կպահենք ձևավորման համար, իսկ մնացածը իհարկե կտրատում ենք մանր, ես հիմա ցուցադրում եմ կրկին, միանգամից այսպես դասավորում ենք, հեռացնում ենք փոշի հատվածը և այսպես մանր կտրատում։ Ավելացնում ենք հավին և լոլիկին, այսպես երազանց վերցնում ենք ընդհանուր 1 կապի կեսը ուղիղ, մոռացա նշել, հիմա շատ մանր կկտրատենք թարմ սխտորը, կհեռացնենք կոթի հատվածը և կբաժանենք բավականաչափ մանր կտորների, իհարկե նույն գործողությունը կարող է կատարել նաև սխտորի համար նախատեսված քերիչով կամ նույնիսկ սովորական քերիչով, սակայն ես գերադասեցի կտրատել այս ամենը դանակով, վերցնում ենք և ավելացնում ենք ընդհանուր զանգվածին, հերթը պահածոյացված վարունգինն է, որը ի դեպ արգելի ընկերների ես եմ պահածոյացրել, կա տեսանյութերը, ես ունեմ 2 տեսանյութ նվիրված վարունգի պահածոյացմանը, տվյալ դեպքում մարինացմանը, կա նաև թթու դրած վարունգ, կարող եք հետևել, ես ընդամենը կբաժանեմ, կարծում եմ կալորավուն կտորների, նորմալ է, դու կարող եք բաժանել նաև էլ ավելի մանր կտորներ, ես գերադասում եմ այսպես, չէ լավ փոշմանեցի, ես կմարացնեմ վարունգը, այսպես, սա նույնպես բաժանում ենք 2 մասի, այսպես և մարացնում։
արդեն իսկ շատ գեղեցիկ եմ, այս մնացել է կտրատել կանաչին, այստեղ ինձ մոտ գել ընկերներ, դրան դեպքում մաղադանոս է կարծես, թե խառը կանաչից եմ վերցրել և սամիցել կամի փոքր, առասարակ վերցնում եմ թարմ համեմը, սակայն դրան դեպքում այս երկու կանաչեղ են մեր ձեռքից տակ, վերցրեք այն ինչ ուզում եք և այն ինչ կա ձեռքի տակ, որևէ էական նշանակություն չունի իհարկե այս ընտրությունը, ավելացնում ենք. Հարգելի ընկերներ, այժմ խոսում եմ բրինձի մասին, տվյալ դեպքում ես վերցրել եմ կալորավուն սովորական բրինձը, դուք այս աղսանը պատրաստելուց պետք է վերցնեք երկարավուն բարձր որակի բրինձ, ցանկալի է, որ դա լինի բասմացի կամ մեկ այլ տեսակի բրինձ, եփում եք նորմայից ավել հեղուկով շատ մանր կրակի ներքո, այնքան մինչև բրինձը ուրճի, սակայն լիարժեք չլինի եփված, տվյալ դեպքում ես անջատել եմ և թողել եմ երմանջրի մեջ, դուք քանի որ բարձրորակ բրինձ եք օգտագործելու, երացրեք և եփեք բրինձը միջև վերջ, սա ավելացնում ենք զգուշորեն ընդհանուր զանգվածին։ Ասեմ նաև, որ եփելուց հետո միանգամից ջրքամել եմ, ցողել եմ սառը ջրով, հաջորդ գործողությունով հարգելի ընկերներ, ավելացնում ենք բոլոր համեմունքները, նաև աղը, այսպես զգուշորեն, ավելացնում ենք մայոնեզը կամ թթվասերը, քանակը որոշեք ինքներդ ըստ ցանկությանը, և հիմա շատ զգուշ կերպով ներքևից վերև խառնում ենք աղցանը, այնպես որ բոլոր բաղադրիչները միախառնվեն։ Փոխեցի ապսենակ լինկերներ, հիմա հանգիստ կարող ենք խառնել, շատ լավ խառնում ենք այս ամենը, կրկնում ենք, ստուգում ենք աղի քանակությունը և արդեն կարող ենք մատուցել ու վայելել այս անչափ գեղեցիկ հրաշալի աղցանը։